հաջորդ գյուղը։ Այս այնց գյուղերը հաշվելով է թալի ենք։ Ու մի քիչ Մինչև հասնենք տեղ գյուղապետ կդնեն։ Դե 80 հատ ու մի քիչ բանա, որ ձուն կա։ Շատ սիրուն կլինի։ Տես ես մի քիչ, տես։ Սիրուն տնակներ։ Գյուղամեջ են։ Փեդերը նայում ես։ Խուրց-խուրց արած։ Վայ, կումեր, նայ անասունները։ Ֆերմա է։ Գյուղերի անունները պիտի կարդանք։ Կրաուտասեն։ Գնացինք կորելու։ Թազա կորելու։ Ճամփա է։ Դե, ձեր չկա կորելու։ Ավտոբուս էլ անցավ, տեսա՞ր։ Ինչ հետաքրքիր բան։ Ասել։ Մարդիկ գործ են արել ճամփիկի վրա։ Վարդանասենը, հետևից էլ Հովիկն է։ Ա, Հովիկը։ Հենը։ Ելանք ավտոբան։ Բայց սիրուն էր գյուղերի մեջով։ Մի անսահմանափակ ա տալի արագություն։ Գազ տուր ինչքան կարաս։ Դե 126, դե 100։ Այնտեղ ավելի կամաց ա ոնց որ։ Չէ՞, 70 ա։ 70։ Հա, 70։ Թունել պիտի մտնենք լավ է։ Շարքով 70-ի տակ մտել ենք թունել։ Նորեն թունել։ Մնացել է 262 կիլոմետր։ Պրծավ գյուղը։ Ո՞վ պրծավ։ Գալիս եք։ Թեքվենք Դորտմունդ направление։ Ուղղությունը վերցնում ենք Դորտմունդ, սենց մի հատ մտնում ենք կլոր, ֆռում ենք, ելնում ենք ու դեպի ձախ։ Մի հատ շրջան ենք անում, Այո։ երեխեքը։ Շրջանաձև ենք անում, այդ մնացել է 225։ Բան չի մնացել։ բերել։ Օրևա։ Լավ չի երևում։ Մեծ քաղաք է։ Հա։ Զնակները կա, որ քաղաք լինի, ոչ թե չեմ գիտեմ։ Բայց որ մեծ է, մեծ է։ Էհե, մի փոքր պռոբկեր անցա։ Ինչքան, 300 մետր պռոբկա էր։ Նա։ Կռնե։ Բացի GPS։ Այն ինչ։ Այն հեշտ է։ Հասանք։ Հասանք։ Հասանք ընդմիջում։ Պարկինգ մնացել է ինչքան 130 կիլոմետր։ Եվ այսպես։ Ելենք նրանք օդափոխվենք։ Նորից գնանք։ Ես Հե, Վարդան ջան, լավ գալիս ես։ Լավ ա։ Շատ լավ էր գալի, շատ լավ։ Հա։ Վերջ, հա։ Շատ լավ էր գալի։ Բանի, Բաբա աղջիկ, հանգիստ ես։ Լսի, մի մաֆտի միջից թթուի հոտ ա գալի։ Ալի, հələ գլուխդ մտցա մեջ է։ Չես ասում, հա։ Չխեղդվես մենակ։ Ոնց Կալոսի հոտ գալիս է, թթվի հոտ գալիս է։ Ակերի մոտ այլևս է թթվի, բայց ո՞վ ավտոխոտ։ Դե սալյակի դիմի թողես մի քիչ խոտ ա։ Խոտ տված։ Դե մի կարաս սխմես անջատես։ Հա։ Հա։ Ախպեր շատ լավ էր գալի, գնանք թեմայի։ Շատ, հաց ա, շատ փափուկ, ակուրատնի, կուլտուրական, հա, դրա որ մոտենում ես, որ մոտենում ես մի հատ դիմացի ավտոյին, ինքը ձեն անում, որ մի շատ մոտիկ ես, ձեները։ Ֆունկցիաները կա սրանք։ Լրիվ, լրիվ։ Բա որ մի ասում ես քամի ա փչում մեջքիդ։ Սիզենիկս, բա, քամի ա փչում մեջքիդ տակը։ Արա, էս պզիկին սիզենիկները տաքսնեմ, ռուլը տաքսնեմ, ա։ Հենց Բա։ չէ, բան են անում, որ նրա պես չանի։ Դե չավեսի մայրամուտ ա, չէ։ Այո։ Էսի որ։ Տեզը գվայելի։ Բանանասը։ Բանան ինչ ես անում։ Դա պիոտը գցել ես երեխու քեթը բանան ես ուտում ալ։ Բան չմնաց։ Նստեն այ նառը, վայ նառը։ Ես ունեմ մի հատ տակ շեին։ Արա։ Աղջի, հələ տես, գլիս է։ Հələ։ Նստեն այ, տես։ Բա։ Նառա դու վերջ քեզ։ Նստեն։ Մոթորից ես Դե քսեք բանանի վրան։ Հոպա։ Շարժվեցինք։ Շարժվեցինք։ Մեծ բան ճանապարհ նորից։ Գնացել 130 կիլոմետր։ Ուր ենք մտել, քաղաքի անունն էլ չենք իմանում։ Ես մտածեցի, քարտեզով նայես կնես, իրանք չէ։ Տրամը։ Ռուսական տրամ է։ Լրիվ։ Էսեն, երևի չգիտեմ, մտնենք տաբլիցաները դրանք ուր են կացել։ Գնացել է 62 կիլոմետր։ Բան չմնաց։ Ես կորել ես, զանգի մասին կորել ես, արի, կորել ես։ GPS-ով։ Եկավ, հետևն ա։ Ուր ենք հասել։ Այս տարածքը չգիտեմ Դորտմունդի մեջ է, թե չէ, հեսա մի քիչ հետո Դորտմունդ։ Եթե բանա։ Ես ինչքան գիտեմ Դորտմունդի, Դորտմունդ, արդեն այս տարածքը Դորտմունդ։ Հեսա մտա, այս։ Հա, հեսա։ Դորտմունդ։ Հետո տաբելա։ Թփերը խոսացած որ շոշի վրա չկա կայթեք։ Պայմանագիր ենք մենք այդ թփերի հետ։ Խոտի վրա հետեք կայնեք։ Որ հանկարծ շոշ չթափեն։ Մեր գյուղը շտրաֆ կգնի։ Առանց անջատելու։ Ուղիղ Բոխում, ցենտրում, ցենտր։ Քյորն, Քյորն, Քյորն։ Իսկ կողմը։ Գերմաներեն չեմ սովորել, չգիտեմ։ Տելևիժկա է, ոնց որ չէ։ Գույնավորը։ Ամենտեղ տարբեր։ Դաշտը Վարդանն ուր ա տենում, ա տենաս։ Կասի քշեմ էդ համընդը։ Դորտմունդի դաշտն ա ձախից։ Սյուներն ա երևում։ Հիմա անցանք Դորտմունդ, բարևներ Դորտմունդի մեր հայ հայրենակիցներին ու այս ճամփեն տանում ա դեպի Էսեն, Էսեն թե Եսեն, կամ Եսեն կամ Էսեն։ Դե տված էր ոնց որ մի 20 րոպեից Եսեն։ Ստե գրած չի։ Եսեն 40 վայր։ Ստույց չի երևում է։ Ուղղակի չի երևում։ Цирк, բան, место развлечений. Սիրուն եմ, բայց։ Բան, մեր ավտոյի մեջից ուրեմն հոտեր ա գալի։ Թթու, երշիկ, բաստուրմա։ Ինչ ասես կա։ Մեկը մեջ խփում բերում ա։ Մենք կուշտ գնում ենք։ Մտանք մութ է։ Թունելի 70-ից բարձր չպիտի մտնես թունել։ Բայց հիմա ոնց որ արդեն Հունաստանում են տենց արել։ Թունելների մեջ կամերա են դրել, որ ցածր արագություն ունենաս։ 2 կիլոմետրից դուրս ենք գալիս, աջ 5 րոպեից Արմենես տունն ենք։ Բան չմնաց, հասանք։ Ժամը 7-ից 25 ա պակաս։ Մի կես ժամ ապաստանի ենք տվել։ Առավոտից հետո ալի 6:15 կհասնենք։ Հա, դե կայնեցինք, Դե կանգնեցինք։ Մի քիչ պրոբկա էր, հա։ Հա։ Մի խոսքով հասանք հեսա։ Տես 44 Արմեն, որ ասում է։ Հա։ Ռադիգեն։ Βγείτε στη βοηθητική οδό. Στη συνέχεια, στρίψτε αριστερά. Հասանք Ռադիգեն, Ռադիգեն։ Մարզվում են, մարզվում են։ Στον κυκλικό κόμβο, πάρτε τη δεύτερη έξοδο. Աչքերս փակ կեթա։ Σε 200 μέτρα, στρίψτε δεξιά. Στη συνέχεια, Արդեն θα նոր φτάσετε տարվա στον շունչ προορισμό կա ստեղ։ σας. Հասանք, Φτάσατε. հասանք։ Սենց է տանում, ես ո՞նց է տանում։ Դե մի ձևի թող վրեն։ Լավ, լավ, թող։ Չարս Հրեստան աշեն։ Դե լուսո է տանում։ Արմեն ջան, արի ռուլը տաչլի։ Ախր, Աստծո, մեռնեմ քեզի։ Անփորձանք։ Հարսը բերենք տուն։ Հարսը բերենք տուն։ Այ քեզ բարև, մեռնեմ կյանքը չավարլի, ախպերս։ Ոնց է։ Ապրեք, ապրեք, ապրեք։ Անդո ջան, ինչ ասեմ, պսակվենք, պսակվես, որ երեխեքին տարինաց տեղափոխես։ Շնորհավոր Անդո ջան։ Չլսես որ ով մենակ։ Շնորհավոր ախպերս ավտոն։ Շնորհավոր լինի, շնորհավոր լինի։ Ցավոտ տանեմ։ Ռիգուգոն ապրի։ Բաբա աղջիկ։ Նար ջան, привет ախպերս։ Բարև ցավոտ տանեմ, լավ ախպերս։ Ոնց է ցավոտ տանեմ, լավ ես ախպերս։ Դե մենք հասանք։ Բարով խերով։ Հա։ Ուրախ ծնող լինի, անփորձանք։ Արմենս։ Տեղը գտնենք ես ախպեր, լիք տեղ գտնենք։ Ահ։ Սրանից հավերը։ Արմեն ջան։ Ռուլը տաչլի, երեխեքը շատ են, թոռները շատ են, Արմեն ջան, որ տեղ անեն։ Գնալու Կանաչ ճանապարհ։ Հաջորդին բուսիկ լինի։ Բարի, բարի, բարի կունես, բարի։ Բարով տեսնում ենք, ընկերս։ Մարդու թոռները շատ են, որ տեղավորվեն։ Հերի Գուգոյի համարները թռչեք։ Ամբրավո, արեք, այս էլ առ ախպերս։ Ալե։ Որ ետևից տղա եմ ասեմ, որ շատ շուտ տենան էլի, դե կայն է գոշում։ Մենք կայնում ենք, դուք էլ կայնեք։ Անդո։ Անդո։ Դե դի Վարդան։ Էս ո։ Բա։ Բերեմ ես։ Այլին քո այս տեյց է։ Ես Այն քո օրը ցավը նստել ենք, տանեմ։ ասում եմ, հələ սպասի, իջ որ դուռը բացել եմ, որ ոտս գցեմ գետինը, չկա։ Այդ տղա գետինը ուր է։ Սոնես, տեսա ոնց եկանք ասանք։ Լավ, եկանք հետ էլ այդպես ինչ ենք բերել։ Շատ հանգիստ, շատ Մի հատ հոգնել, մոգնել, բան։ Կրկնապատի Ես ձեր ցավը տանեմ, ես ձեզ տեղ Այո, իջել ա ձեր։ ապրիկ հերի քավոր գուգոս, լավ։ Սովոր ենք, հերի ենք ասում, պիտի քավոր գուգ ասենք։ Լավ, բերեք իջցնենք ժողովուրդ իջցնի ինչ որ է։ Հա? Բանը փակ է, մի րոպե մտից բացեմ։ Ար մլը բաց այդ բագաժնիկը։ Դու կարաս Անդո ջան, մտնես այս դեմի շենքի հայաց։ Էսի վերցենք ապեր։ Որը թթուի հոտը չկա։ Օպաս։ Արեսին, հա։ Վարդան արես։ Շնորհավոր, անփորձանք։ Արեսի Վարդան ջան։ Մեր վեշերը բերեք։ Վարդան, էսի գցենք բանի։ Ուր ավտո։ Օպարի ավտոյի մեջ է։ Ռուշտան սխմիթո, հա։ Հələ քենի Անդո ջան, քենան կար պատվալի դուռը բաց է։ Մտցրեք պատվալ։ Ասես ոնց է, բան է, շատ ուժեղ։ Հա, որ հետևից լավ տենան, էլ ավտոն կայնում է, ոչ չգա զարգես։ Մեկ ասում ինչքան կարամ հեռու պայեմ, թոռը մի Չէ, չէ, հանել եմ։ Կար, հանել եմ։ Անդ, ավելի հեշտ է քշվում էս մեծը, ապեր, դու ամեն ինչ տենում ես, հեշտ է քշվում։ Սոնիկ, դες ինչ հոտերակցե։ Սոնիկ, էլի եկանք մենք։ Եկանք։ Ուրեմն, պետք է մտնենք կուխնին տենանք, կուխնին։ Այ իմ աղջիկն է։ Արև իմ աղջիկ, էլի եկանք, ցավը տանեմ։ Հələ կուխնին սարքել է Արմենը։ Հələ տես ինչ սիրուն արե։ Մնում է ամանի մեքենա վերցնի։ Այո։ Շատ սիրուն է։ Սոնիկը հարիսա է սարքել, դու տեսեք հələ։ Ոչ միայն, ոչ միայն, խաշլամայա։ Հարիսա, սպասա։ Սպասա սարքել Սոնիկս։ Մի քանի տեսակի։ Ապրի քուրիկը։ Ես չստիգեմ քթե։ Յա, համի քո չստիգեմ։ Դու գործից ե՞րբ ես եկել, որ այսքան բան ես սարքել։ Դու պահել եմ, հա։ Դու ե՞րբ ես գործից եկել, որ հասցրել ես այսքան բան անես։ Երեքին, երեքանց քանիս։ Վազել եմ այգ։ Երեքանց կես։ Ասեցի, էս ու եմ բերել։ Հա։ Լավ, լավ։ Շատ սիրուն է, ուրախությունով կուխնիդ, շատ սիրուն է։ Ապրի սարքողը, ապրի Արմենը։ Ապրի Արմենը։ Հա։ Հələ սիրուն է, հələ տես ինչ սիրուն է սարքել, հələ տես, հələ տես։ Դե Սոնիկը աղբորը պետք է դիմավորեր, դրա համար ասենց ար, էլի։ Հա, Սոն։ Ասում եմ աղբորը պետք է դիմավորեր, դրա համար էսենց սեղանը գցել, բան սպասում ես, հա։ Բա չէ։ Ոսկի է, ոսկի է։ Սեղանի ա դարել Սոնիկ, նայ ես։ Էս էլ ավտոյի դակում է։ Ես կարող եմ տեղադրեմ այնտեղ։ Այո։ Ո՞րն ա տղաներ։ Պետք է ունենաս Արմենը։ Հին թվերից։ Դուր իմ աղջ, դուր ցավը տան։ Մեջի ֆանտոմը նայ։ Անդո ջան, ձեր ինտերնետը Vodafone ինչ ա։ Համարներն հանիք բերիք արդեն։ Արմ։ Դե ֆորմալը իր տեղը կան ա։ Եղանակի առումով երևի մի 3, 4, 5 աստիճան տարբերություն ունենք։ Տարբերություն կա, բրատ, ստե տաք ա։ Արա երեկ գիշեր սառը ընկերս։ Լավ, նստենք։ Նստենք, առանց խոսալու մի կտոր հաց ուտենք, հետո լենք խոսանք։ Բա սուրճ։ Ես էլ ասի կբերեք մի քիչ կարև կանեն իրար հետ։ Երեխեք ջան։ Հոլի, տայու։ Ո՞րիշկի, որ կա, էդի դե դուրը բանի քնդե, բան զամո բան վրան էլ արա։ Բայց վաղը տուն։ Բայց դու էդպես։ Չէ։ Ինչ ասում։ Չէ, արժետես նոր մի ասի։ Հա, բայց նոր մի ասի, բան է խոսում։ Բան ենք նայում։ Սոնա ջան, բարև բոլորիդ։ Մի քիչ ձեն դու ես, ո՞րն ա սրա ձենը։ Արմեն ջան, բարև բոլորիդ։ Արմեն, հորը։ Բարև Շատավան։ Քաչ մտայ։ Արմեն, մի քաշ, դիվանի ջարդվա։ Ամեն նկարվելուց է դե։ Հազար բարի, հազար բարի։ Էս իհարկն է նա։ Արմեն ջան, բոլորիդ բարև։ Վահագիս ու Գոհարիկիս նշանադրությունն ենք նայում։ Հələ որ սենց մի քիչ հեռախոսով մի քիչ ընենց։ Գլխի մենակ Շատավան, Սանտի, Հունաստան, Աթենք։ Դե թամ երկու սանտի։ Նենց հաճելի միջավայր ա, նստել ենք։ Ավո Ադամյան։ Ես անգամ Հունաստան է գալիս։ Հանդիսավար աղբեր, երգիչ աղբեր, դերասան աղբեր, լավ ընկեր, լավ մարդ։ Սենց։ Այս եղանակն է Դյուսելդորֆ, Ռադիգեն, Պարոն շուրջը։ Ելեք մի հատ չայ, կոֆե, տենանք դեպի ուր ենք շարժվում։ Պարոն պապա աղջիկ։ Այսօր ամսի 12-ն է, ժամը 8:49։ Ելենք տենանք ով է զարթնելով ինչ վիճակում։ Փորձենք ճամփա գնանք։ Գնացինք մարդա մեջ։ Մտանք Լաչինի միջանցքը։ Արմեն, Պավլոս ապերս։ Արմեն, ինչի գործիչ ես։ Հեսա կոֆե չխմենք։ Արմեն, շուտ արա, ախպերս, ոնց ես պայնում ջան։ Շուտ արա, գործի, давай։ Վարդան, Պավլոս։ Արմեն, մարդ գործից հետ կինի, բա։ Բաբա աղջիկ, ինչ եղանակ է դուսը։ Լավ, մաքուր օդ է։ Էս բերում է սոնաս դնում, ասեմ, մասաժի տեղ, ասում է, դու գործ արա, դու կարևոր մարդ ես։ Այսօր մենք պետք է Քյոլնի դոմ, Քյոլն եթանք, բայց ոնց կեթանք, ով կեթա, որ շամին բոլորը միասին թե երեխեք կեթանք, գան նոր Բելգիա եթանք։ Դեռ պարզ չի, հեսա կճշտենք։ Չէ, ստե մի քիչ տաքություն զգում ես Գուգլից մոտերի համեմատ։ Սոնա քուրիկ, Բալյուս։ Ապեր գնա, давай, գնա գործի, ախպեր ես, մեռեմ ջան, թե չգնաս։ Ինչ կա։ Լավ քնար։ Լավ, լավ քնամ, Բալուս, ժողովուրդ ջան, Բալուս։ Լավ։ Հələ տեսեք ինչ լավ եղանակ է, այ մարդ։ Արև, Արևը ելավ ավեսին։ Էս կանաչի, վեշնի կանաչ է։ Վեշնի կանաչ է։ Սրա տղա ոնց է իմ Սրա տակը պարկինգն է, Արմենենց պարկինգն է։ Իսին որ համով հոտ է գալի դրանից, հա։ Ասում եմ հացերը խոցելեց։ Բայց այն մյուսը ոնց որ կարտոշկա է մեջը, լուսեք, տարբեր բաների Նա հետ են։ դետի հերիք է։ Դետի Բայց թողեք մյուս տարբեր անգամ։ է։ Դետի թողեք մյուս տարի որ գամ։ Սոն ջան, հերիք է ցավոտ բան։ Ասում է ճամփին հետ տանեք։ 200 կիլոմետր բան ենք ետ, լավ։ Ամեն տնից դուրս գալու մի ամսվա բան է տնում հետներս։ Որի համար շնորհակալ ենք իհարկե, բայց երբ ուտենք։ Ախր ինտերնետը։ Ապեր, Արսեն ջան, հելի արի, հելի արի, ավտոն կա, բանը կա, հելի արի։ Всё։ Բա։ Հետևից ինտերվյու կնստես, ասեմ ավելի։ Արսենը Սոնայի աղբերն է։ Քիչ եմ անում, որ Մեր ոսկի տղա։ Դա մեկ երեխեք։ Նո, Սոնա, հերիք է, լավ, աղբոր նման։ Չէ, շատ չեմ Հեսա անում, մի եկա հասակ, որ եկեք ասեմ։ Դե բասենի որ ուրախ եմ։ Հելի ասեմ։ Օշականից։ Դու քանի կիլոմետր ես եթում գործի մինչև հասնում ես։ Դե մի вообще-то ես ժամին արդեն մի 40 րոպե։ Հա։ Առավոտ Առավոտ շուտ ես եթում, րոպե այդքան չի լինում։ Քաղաքի մեջ որ եմ դեռ անցնում։ Մի հատ։ Հա, Բայց այնց օրերի քանիսին ես դուրս գալու։ Դե այնց օրերին Սոնա որ գործ ելնում, 6-ին, Հա, այսօր գործի չի, քեզ ազատություն ես տվել։ Հա, 6 ժամ ուշ եմ եթում։ Հա։ Օկոդոսին եկի։ Հա։ Կոդոն ընդ է։ Կոդոս։ Օկոդոս։ Կոդոսն է։ Կոդոյի հետ ենք էլի գործի, էլի իսի դե երեկ սաղ բաներ էր նայել։ Րոպե մեկ արի արի։ Կարտոշկա եմ, Համարյա իրա օգնողն է եղել։ Լավ, լավ։ Մենակ Չեմ իսերն ինքն ա բան անում։ կարևորը չուշանաս գործից ախպեր։ Չէ, չէ, ասված է։ Ախր գիտես մերը ոնց է, խոսքի հիմա ուժ գնացի, խոսքի այդ բաները պիտի կտրտեմ, իմս ոնց որ ասած լիստերը պիտի կտրտեմ, կիմենամ իրիկունը կտրեմ։ Հա։ Հա, մինչև մի քիչ դես ու դեն ես այս վիդեոներից մի քիչ իրար գլխի հավաքեմ։ Այսպես։ Երեխեք, մտան խանութ, Սոնան էկլեր ուտելու համար, տեսեք, ինչ տալեքներ ա բերել։ Էս տալեք եք հա բերում, ոնց որ ջեմով ճաշի նստել ենք, ասում ենք զավտրիկ անենք։ Բժիշկ մնացել եկամ, դավայ, սերեն ապեր, հյուրընկալելու համար, ես գիտեմ, որ եկել եմ իմ աղբոր տունը, աղբերս հետա գործի, հələ մի բան էլ շատ Մերսի ժողովուրդ ջան, մենք հələ կապի դուրս կգանք։ Դավայ աղբերս, մենք սենց չենք կարող չմտնենք հայրական օջախ։ Համարները կհանձնենք, անենք։ Հաջող, հաջող աղբերս։ Գնա գործերիդ։ Ջան, դե դավայ ապեր։ Գնաց, գնաց, թող եթե աշխատանքի։ Ես մի բան դնեմ, հետը։ Լսի։ Համեր չեմ կարող գտնեմ թե։ Կամերայի թիկի։ Բանի մոտ ընդ է, բանում, սենյակում։ Սենյակը լուսամուտին նայ։ Եկեք ես Արմենին խորոված գնամ, թող տանի։ Արմենին խորոված թող տանի։ Խորոված ա, լավ ա, Ոչ, գտանք։ Հա, լավ։ Ինձ էլ տանենք ընդ է։ Արմենի տունը քաս մեր տնից բետար որ դնայում է սենյակը։ Բանը, Արմեն։ Հա, հո։ Կոֆե։ Հա, էս էս տանում։ Ինձ անուշ հոտ ա գալիս էս կոֆեից։ Այ։ Շատ լավն է։ Գնա աղբերս, դու գնա, մենք հեսա կոֆե մոֆե խմենք, դուրս գանք։ Սոնային հաջող արա, Սոնային հաջող արա։ Հաջող աղբերս։ Եվս մեկ անգամ ուրախ ցնող քշես մեքենատ։ Ապրեք, ապրեք։ Ու այդ մեքենայով մենք գիտենք, որ դու կգաս Հունաստան դաժե։ Էսի գոնե էլի գոնե մի ամիս լիցքավորվանք։ Այո։ Զարյադկա դրվանք։ Գնա իմ աղբեր, գնա ցավոտ։ Մենք չայ կոֆեն անենք, մենք Քյոլնի դոմ։ Դե հելանք, ժողովուրդ ջան, հաջողներ։ Հաջող աղբեր։ Բոլորին լավ օր, լավ աշխատանք։ Արմենն ասում է շնորհակալություն մեքենայի բարեմաղթանքների համար։ Ուղղակի Արմենը շատ մարդ սիրող տղա է, մեծ ավտո է վերցնում, որ տեղավորենք։ Անպայման։ 7 տեղ ավտո էր պետք իրան։ Դե դավայ, դե։ Դավայ, բրատս, դավայ, աղբերս։ Արմեն, սուրճ էդ վերց։ Տենում ես, ոնց է, տվից։ Արմեն ջան, կոֆեն։ Սիրարված եմ, ասում է։ Բայց տենաս ում վրա էր սիրարված։ Կոշտ չասեց, ում։ Այդքան էլ ճիշտ։ Ում վրա էր սիրարված, չասեց։ Մի հատ հաղթում է։ Կոֆե, մոֆե։ Завтрак։ Քյոլնի դոմ։ Էտանք մոստի վրա զամոկ կախենք, մի հատ Եյմիսեի զամոկ կախենք, ով զույգ ա, էտա կախի տեղը կասեմ, որտեղ կախի։ Էտան էդ զամոկից կախեն իրանց զամոկները։ Չէ, այնքան ծանրացնենք, մոստը քանտեն։ Ինքերից ի՞նչ դենես դե։ Որտեղ տանում է Համլետի օբյեկտ, իրանց չի տանում։ Սոն ջան, ի՞նչ կա քուրս։ Ողբերում եմ աշխարհը չունի։ Բարև եմ Համլետին, Համլետ ջան, բարև ապերես։ Որ կգանք լսում ենք գլխին ապեր։ Նա ժողովրդին ասա, թող կպնեն քո ալիքին նայեն քեզ։ Ես չեմ ուզում։ Քրիստինե Խաչատրյան։ Կպեք նայեք ժողովուրդ ջան, Իսպանիա։ Կպեք Քրիստինե Խաչատրյանին, տեսեք, սիրունացել ա, թե չի սիրունացել ժողովուրդ։ Նույնն ա մնացել։ Ալլայի փող են տալի այդ վարսայրանոցներին։ Այ Քրիս ջան, Քրիս շատ լավ է։ Լավ է, երեխեք ջան։ Կատակ ասել քուրիկ։ Մազերը չորացնում ա դուսը։ Մազը չորացնում ա դուսը, հələ։ Գիժա։ Հələ լողացես դուսը մազեր սա։ Դու բոլորի հետ ուտում ես։ Նոր նստում արա։ Ես մտաբար ցամ։ Էն երեխես վախեցել է, չի գալի մոտիկ, անգամ մատերը չուտեն։ Հա, ես նոր նստամ։ Ապրես, ապրես, սիրում ես, ոնց եք։ Привет, привет։ Մարջան, նոր լսի, Աշոտը բողոքում էր, ասում է, Աբջան, տուն գուքա Մարին տունը չի, ես կեթամ Մարին ինձ չի տեն, ասում է։ Խռովել եք իրարից։ Գործի բերումով ասում է, իրար չենք բռնում, ես գալիս եմ Մարինը գնացած անում, ասում է։ Դա։ Հա, ես էլ մասնակցեմ ես քո ճաշկերութին։ Էսի կարտոշկա էր Աշոտ, Աշոտ։ Հենց ինչ որ կարգի պաներով, բայց համով բան է։ Այո, կարտոշկա։ Դե պաները վերջում ենք։ Համեղ է։ Էս ուր գնացի։ Վայ, արա մելեք, մելեք ես դե ես ուտում, հա։ Արա լավ է։ Էմի ասա որ էդի ես եկա ուղղակի ես ուտեմ էլ չեմ ուտում։ Էս ինչ ես ուտում։ Դա որ որ ուտեցել չի որ մտածում եք։ Ուղղակի ուղղակի տենում եք դուք։ Էդան գնդե, հիմա տարավ գնդե ուտելիքը, գնացին գնդե։ Վայ, Սոնիկ, ես ինչ ես անում իմ ախոր գլուխը։ Կոկա-կոլայի հետևից, նայ։ Հեսա գալի աստե։ Մեկ աստե, արի։ Բաբա, դրանք մենք էլ ուտենք։ Երեխեք, ես այն չի որ դու մտածում եք, դիետա եմ անում։ Իրանք չեն մտածում, տենում են։ Բան էր պակաս գնացին դե Սոնան։ Էսի նոր դիետայի ձև է։ Երկու սեղան դրեք, մեկսն է, մեկը դե չի երևա, որ դուք շատ եք։ Վազելու պահին բան ես անում, էլի, կալորի։ Վազքը Արմեն ջան, տունը չես տենում ես, ինչ ենք անում, տունը բարձր ենք ակլորին, բան։ Տունը բարձր ես, այդ հացի կտորի վրա, ոչ թե ակլորին։ Սոն ասա թող թող։ Ես երեխես վախից ոչ բան չի ուտում։ Զենքը պայա, Սոնա։ Սուկ ավելի մեծ է, քան թե բանը։ Ասա։ Ոչ մեկ, ոչ մի պրոբլեմ չունի, սա քոնն է։ Այո։ Ջան, ասա, զենքը պայրա վրես։ Չէ։ 20-ից ավելի մեծ է, քան Տեսա, հազար բան կասեն անձի։ Վրայի 20-ը հացից մեծ է։ Լավ, արի, բերերի որ կեսը գցեի, մամա։ Սոնա, արի տեր կայն ինձի։ Կեր, կեր, աղի ճամփա է, զարյատկա վերցի։ Շատ հրաշալի է։ Եղանակը որ մեր հետ է։ Մենք չենք բողոքում եղանակից։ Ով բողոքում է Գերմանիայի եղանակից, խնդրեմ, ապացույց։ Ինչ լավ եղանակ է։ Բայց ամենալավը Հայաստանում է, էլի, հիմա տակ։ Հայաստանում Սոն, դու ուզում ես ասես ինձ ստեզ լարում ես հիմա։ Չէ, դու նստի, դու միշտ չես գնա։ Սոն, դու պատկերացնում ես, ծառերը բողբոջեն հիմա ու մի հատ ձունկը։ Հայաստանի վիճակը շատ լուրջ է, այդ եղանակը չպետք է տենց լինի։ Ցուրտ ամի, այո։ Ես տես որոնում եմ, վախենում եմ երկրաշարժ լինի, ама։ Երկրաշարժը դա այդ իր հետ է, չգիտեմ էդի ոնց է գիտակարար է, բայց տաք ելավ, ծառերը սկսում են զարգանալ։ Ու ցուրտ, ցրտահարություն։ Սոն, Սոն ջան, ես կերա պրծա քուրս։ Տես հələ քավորակիրս Ինձ տենան նորից ինձ նստած։ մասնագիտորեն ձվածեղ արեց։ Հիմա որ ձեր սեղանի վրա նստած տենան։ Հեսա թազա սեղան է դնում քո համար։ Հեսա։ Էս երկու տալերկ են քոննա։ Նայ, տակով եկավ սեղանի։ Սոն ջան, էս ինչ ես պատրաստել։ Կարտոշկայա, բեյկոն։ Շատ եմ, հələ մի հատ փորձի, հետո կասես ինչ ա։ Եվ սոուսն է։ Լավ։ Անագի մեջ մի հատ համտեսում ենք։ Ելեք, ելեք։ Բելգիամ դետան։ Սոնայից պատրաստած եւ գնում ենք Քյոլնի դոն։ Քյոլնի խոդից։ Դաքս։ Մոստը։ Մոստը, հետո հին ռոմեական փողոցը։ Այո։ Մինչև այսօր չեն քանդել։ Այո։ Էդ ան քանդենք։ Վարդանի մասաժը։ Փողոցից մի քիչ էս կողմ հին ռոմեական կանալիզացիան է։ Այո։ Էսի մի քիչ էլ էս կողմ։ Տոպոկի տեսի կոսիստի մասով վիզադի, որ գայ Կոստանդինում կերլենից։ Դրանց էլ մի քիչ այն կողմ Վիլհեմ, թագավոր Վիլհեմի մեծ արձանն է։ Մինչև դա սահմանափակվելու ժամանակ չունեք, մերժեմ ճան։ Չէ, սա մոտիկ է, սա մոտիկ է։ Սա մոտիկ է։ Սա մի ժամվա մեջ տեղանում է։ Բայց բան մնա, էլի կգանք։ Հա, մի բան է թողեք մյուս սերիայի։ Ճիշտ է։ Լավ, բարի ախորժակ։ Հազար բարև։ Ահ, չի ուտում հեշտ է, ոչ ոչ ուտում։ Բայց ոնց որ տալեքը շատ կերած։ Չէ դե Ալեն։ Տես սպասեմ ուտում, ճիշտ է։ Դու էլ ես ուտում։ Արի նստի Արմենի տեղը։ Արմեն տեղը, իսկ Նոր զանգեր եկա։ Ո՞ր մի եկել զանգեր։ Գործի տեղը։ Գործի Հələ տեղը։ մի հատ կարտոշկին քաշեմ։ Յորովա այդ քիպուրը ենք խաղամ, ախպեր, ավտոն իմ նշում։ Հիմա բա մեկից լսնեմ։ Աղջիկներ։ Իմացար ում առաջինը դրեց։ Բա ինչ պիտի անի երեխես։ Էլը քիչ լավ, քիչ։ Վայ, վայ, ես ինչ եք անում, վայ, լավ, էլը ես Այ շատ է լավ, ես երկու օրվա բան ա։ Այդքան որ քեզ լծել։ Այսօր էլ հաշ չես ուտում։ Տակը մաքուր է։ Չէ, չէ, լավ է։ Այ, հա։ Վեր մոտիկ լուս, ահա։ Նորմալ։ Նա վերի կա։ Ուտեմ հələ։ Որտեւ սկզբից ա ելել, այդ սրտեն ա ելել։ Վարդան սիլիկոնի կանում է։ Վայ Սոնա ջան։ Դե դրա օղավրս։ Ժողովուրդ, չէիք ուզում։ Էս հարսին չէիք ուզում, եթե հայք ուզեիք, ահա։ Ոսկի է, ոսկի։ Ոսկի է։ Արա, ոնց տիս տերմեր, թե ոնց ես նկարում, ոնց եմ դե կոշտի բռներ ես, ախր, ոնց ես ոնց չի ամ։ Սոխ սովրեց ձևերն է։ Սոն Արմենից ցեղից մարդ կար, որ քեզ չէր ուզում։ Հա մի հատ վախն ասա։ Հեռու է։ Էկրանի դեմը պրիզմա։ Ինչ եղել է։ Ինչ եղել է, ասա։ Անձը գնացել է։ 18 տարի հետո պարագրաֆ է դե։ Բացի Արմենից սա ուզում էին։ Ախպեր ասա, լավ ուզում չես ամ, չես ամ, Ժողովուրդ, ուրեմն ես ինչքան որ ես գիտեմ, Վաղեմության հələ հələ տուր այդ հարցը։ Ես մի հետաքրքիր հարց ունեմ։ Երկար տարիներ զույգերին միշտ հարցնում եմ։ Մենք փոշմանել ենք։ Երկար տարիներ հարցնում եմ, դուք հիմա ճանաչում եք իրար, գիտեք։ Այո։ Երկար տարիներ արդեն Ամուսինների մասին է խոսքը, հա։ Այո, ամուսինների, զույգերի։ Նորից կգնայիր ուզելու։ Ճիշտ ասած, այդ հարցը մորքուրիս հարցն է։ Հիմա մորքուրի Հիմա մորքուրիս հարցն է։ Մի քիչ ավելի սենց Այդ հարցը տեր եւ տիրացած։ Ասես էլ արդեն պատեն էր սարքը։ Հաղթել է էքստրա բուդե լերախի կամը։ Պատասխանը երկու Հաղթել է էքստրա բուդե լերախի Զգացողություններից ամենաբաց Էդի վիդեոն իհարկե զգացողություններից մեկը փոշմանել, ափսոսալ, բան, այդ զգացողությունն է, որ կյանքում մարդ, չգիտեմ, ճիշտ է, լինում է, Կլինի, որ բայց ասենք, չպիտի լինի։ Հարցի հեղինակը պատասխանի, նոր հետո մենք։ Այո, իհարկե։ Դու Փոխանցում եմ։ Նորից կգնայիր Արմենին կուզեիր։ Հա, ես պատասխանեմ։ Այո։ Բա հարցի հեղինակն ով է։ Արմենին նորից կգնայիր կուզեիր։ Հա։ Բայց դու ես գնացել ուզել։ Երկար պահեցիր, հա, բայց հա, թեթև էլ ասիր, մենք չունես։ Չէ, իրանք են եկել։ Ասում եմ, ինձ կուզեիր, ասում ես, հա։ Մեխակներով, սպիտակ մեխակներով։ Քյոզալ մեխակները Այ բա, սարքեցին բարի, թաղման ծաղիկ։ Ես շատ ջղայնացել։ Բա, սպիտակ խաղողներով եկա։ Բայց իրոք, Ասեմ, որ հա։ լսի, բայց իրոք, գենե, Դեկտեմբեր մեխակները ինչի համար սարքեցին, ասենք, թաղումի ծաղիկ, շատ լավն էին իրանք, շատ լավ հոտ ա գալի մեխակներից։ Չէ, բացի Ես էլ թանգը։ եմ օրինակ մեխակ սիրեմ։ Արմենը քեզ խաղող բերել էր առաջ անգամ որ եկել էր։ Մեխակ եմ կարում։ Խաղող բերել էր։ Ոնց է Մի բուկետ խաղող բերել։ Մի բուկետ խաղող։ Դեկտեմբեր ամսին հրաշքով խաղող։ Ես ոտե էի, դու չտես։ Բայց այն Այդ վաղ դե թանկ էր խաղողը։ Այդ 99 2000 թիվ, 99։ Դե պատկերացրեք, խաղողն էր թանկ էր։ Դե այն ժամանակ։ Բա, Չէ, եղեք։ Չգիտեմ խաղողը թանկ էր թե չէ, բայց փող չկար։ Ահա, մի հիմա է ամեն ինչը հասանելի։ Արմենը։ Չէ, ինձ թվում է բոլորն էլ կուզեին, ես իմ հազարադեպ մարդիկ որ չէին ուզի այդ նույն կնկան կամ նույն մարդուն, պետք է չստացված ամուսնություններն է։ Ինձ թվում է դու փոքր ես ավելի։ Так։ 25 տարեկան։ 25 ես պսակվել, տունն էիր 25 մնացել։ տարեկան, ասում ա, տարիքը հիմա տարիքը Ես 25 տարեկան։ Հա, չէ, ես իմացա հիմա Ինձանից փոքր 25 էիր որ եկար մարդ։ տարեկան։ Քանի տարեկան էիր որ ամուսնացար։ 20, 21։ 21։ 20։ Դե թվերին 21-ին 21-ը տունն էր մնացել, էլի։ 21-ին իմ ծննդյան օրը մենք ամուսնացել Ապրի Արմենը։ Ապրի Արմենը։ Ապրի Արմենը։ Կյանքս։ Ինչ ասում։ Փրկեց կյանքս, տուն չմնաց։ Լավ, հաց ուտենք, դուրս գանք։ Չէ՞։ Գնանք, լվանք աման նման նոր։ Այո։ Բարձրանա նորից կիջնի։ Մի բան արա, ասա։ Այն դա մեր եղին հարցում է։ Սոն ջան, հաջող քուրս։ Հաջող ծառայություն, հաջող։ Շատ ապրես։ Եվս մեկ անգամ մեզ հյուրընկալելու համար Իջնենք, հեսա կիջնենք։ մեր քրոջ եղբոր տունն ենք եկել։ Ժողովուրդ ջան, գնացինք։ Աննկարագիր շնորհակալ եմ։ Ընտիր եղանակ։ Ընտիր եղանակը։ Հա, Վարդան ջան։ Թող։ Այն է, սու, դու ես է։ Այն բանը քիթը, բայց տանես է անում։ Դիրել է գետին։ Ոնց տանեմ։ Այն տանես է, որ փակի, այ տենց։ Փակվի։ Դզից տանել։ Էսի պիտի գցես քո ավտոյի հետևից ձենիկի այդ բանը ոտերի տակ։ Չկա տեղ ոտերի։ Ձենիկները հետ են բերել։ Լավ, դե պիտի։ Կայն տանեմ կրամ։ Այստեղ կդնեմ։ Ովա, դե ես այստեղ, այստեղ։ Այն հետևը ոտերի տակ ասում։ Այն դե տես։ Կմտնի շորա էսի։ Շորա էլի, բա ինչ պիտի։ Բայց ես այնքան հետ եմ։ Ինչ առաջ տար, սիդենիկը առաջ տար, հետո բեր վերեն։ Ախպեր Թոմնաս տե, ես ասում։ Կողը դիր, այն տե, կանաչի կողը դիր, ահա, վсё։ Κατευθυνθείτε βόρεια. Στη συνέχεια, κάντε στροφή 180 μοιρών. Ջեբիս մեջ ասում աչ ձախ գնա։ Եղա։ Ահա։ Ապահով կլինի որ սա ոտերի տակ դնես այդ դրան։ Այդ շարի տակ։ Տար տուր, տար ովին տուր։ Բայց էլ վեր չհավաքի։ Հա։ Էլ վեր չհավաքի, էլ վեր։ Всё։ Գնացինք։ Գնացինք, Սոն ջան, նորից եւս մեկ անգամ հաջող սալտան, հաջող քուրս։ Գնացինք Սոնս։ Դու նստի։ Դու գալիս ես այդտենց։ Հələ ճանապարհ տվեք այս անգամ շատ ամեն ինչի համար։ Κάντε στροφή 180 μοιρών. Στη συνέχεια, στρίψτε αριστερά. Հաջող, Սոն ջան, հաջող։ Գնացինք։ Ոնց էր ստեցին։ Մար։ Մար։ Բավականների էլ սպագալ։ Եկեղեցի։ Էսի ցիրկ, հա։ Ցիրկուս։ Գիտես կտորիկ, կտորիկ, շատ-շատ կտորիկներ կան։ Հասանք Քյոլն։ Ուղուները ոնց էր ասում Քյոլը։ Կոլոնիա։ Կոլոնիա։ Կոլոնիա, կոլոնիա, Կոլոնիա։ Բարևներս Քյոլնի ապրող բոլոր հայերին։ Վերապերպիտը։ Շատ։ Դե ինչ դու եմ ասում Արմենը։ Դե երևի ռեստորան կլինի։ Հա, գետի վրա է։ Մենք որ գնացինք Դյուսելդորֆի կենտրոնը, այնտեղ էլ կար է։ Դե տալիս է որ ֆրամ, ճիշտ է, տալիս, չէ՞։ Դե Տուգայքի դեպքում Ախպեր, այնտեղ գնա դե ֆրակ ենք այնտեղ։ Ենել այնտեղ։ Ճիշտ որ ասեմ, կարելի է, կարելի է, դաժե գիտես։ Հա բա։ Քյոլնի մեջ։ Չէ, եղանակը շատ լավ է, խոստումնալից է, մեր կողմից է, դա նստել են վայելում են մարդիկ։ Buongiorno։ Ա, չէ, գերմանացի։ Չէ, գերմանացի, չէ, չէ, չէ։ Good morning։ Guten Morgen։ Good Morgen։ Հա։ Ինչ անում ես, մեկը Guten Merkel։ Մորգի հետ գործ ունես։ Ասենք Մերկելը փոխվել է, բայց ինձ թվում է ինքն է կանգելարս։ Մեկը մեր համար Մերկել։ Հա։ Բարձր շենք է, չէ՞, մեկը։ Մատիտի նման տնկված է։ Հե, նա եկեղեցի։ Այ լիճի կաստե։ Լճակ։ Քոն սիրուն ա Հունգարիա։ Նման է։ Հունգարիային մի կողմը Բուդան է, մի կողմը Պեշտը։ Շոսկոյա։ Այստեղ այնանք մենք մտավարվենք, չէ։ Շարֆա պետք է։ Չգցեմ վիզս զգուշ են բանը չեմ։ Որ մասնապետ շարֆը գտնել, շարֆ գտնես էտից։ Բա ես կուրտկա դե, թե։ Բա Վարդանի կուրտկա, հա, Վարդանի բուշտատն է։ Էսենի գարնում, չէ, կամ Գիտես ում նման ա, Վարդան, այս նստածը գիտես ում նման ա։ Այն Էս ճանապարհը երեկ որ քայլում էի։ Փաստորեն երեկ բան էր, երեկ ստեղ էլ ա կարնավալ էլ է, կարնավալի բացում։ Դե ոնց որ շատ առիթ կար այնտեղ ոնց որ այդ հրապարակում։ Հերմուն ա, ասենց սիրուն ա։ Դեպի այն կողմ։ Մենք աջ ենք,